Հրապարակը գրում է Վարդենիսի շրջանի Նորաբակ գյուղում, թշնամին 2 ամիս առաջ է եկել։ Վերջին օրերին կրկին մի քանի մետր առաջ է եկել։ Եկել նստել են մեր գյուղապետի խոթարքերում, հիմա ուզում ենք նախիրը տանել։ Արտը վախենում ենք, թերթին ասել է Նորաբակի բնակիչներից մեկը։ Դիմացի փոքր բլրի վրա թշնամու զորքն է նստած, իսկ նույն բլրի լանջին ավելի ցածր դիրքում հայկական զորքն է։ Նորաբակի մեկ այլ բնակիչ ասել է, թե գյուղի վերջին տունն է իր տունը, սաղին դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանով, մեր համայնքապետով բանով, որ գոնե ամենքից մի հատ զենք տան, հրաման է չեն տալիս։ Ընտրված վարչապետի կողմից էլ էսա, տեսնում եք, ամեն օր կրակոցներ մեր վրա, մինչև ընտրություն կրակոց չկար, ընտրվելուց հետո սկսվել է, ասել է գյուղացին։ Ժողովուրդը գրում է 3 հանրության համարանակնկալ պարզ դարձավ, որ Մոսկվայում պետք է բանակցություններ լինեն հայ-ադրբեջանական սահման իրավիճակի վերաբերյալ։ Բանն այն է, որ նախորդ օրը գիշերվանից ադրբեջանական կողմը նախահարցակ գործողություններ է սկսել, որի հետևանքով հայկական կողմը ունի 3 զոհ և 4 վիրավոր։ Պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունում այսպիսի հատվածի ենք հանդիսանում, թե հակառակորդը Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում նախատեսվող բանակցություններ առաջ նախահարցակ մարտական գործողություններ է սկսել Հայաստանի սահմանների վրա սոտքից մինչև վերին շորժահատվածներում։ Թերթը նշում է, որ հետաքրքիրն այն է, որ մինչև այս Մոսկվայում սպասվող որևէ բանակցության մասին տեղեկատվություն չկար։ Ավելի ուշ պարզ դարձավ, որ ռուսական կողմի նախաձեռնությամբ հրադադար է հայտարարվում, սակայն որևէ տեղեկություն կրկին չկա, թե ինչ պայմաններով է հաստատվել հրադադարը ու ինչ խոստման դիմաց։ Իշխանության ներկայացուցիչները ավելի քան լուռ են սահմանային լարվածության ֆոնին, 3 որևէ հայտարարություն չեղավ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից այն դեպքում, երբ նա նախկինում որևէ իրադարձության ժամանակ շտապում էր լայվ մտնել կամ գրառում անել, համախմբման կոչ անել, այսօր լուր էր ոչ միայն նա, այլև նրա կուսակիցները։ Թերթը ևս փորձել է կապ հաստատել նրա խոսնակ Մանե Գևորքյանի հետ, սակայն հեռախոսազանգերը անպատասխան են մնացել։ Իշխանությունները որդեգրել են դարձյալ գաղտնիության ներքո քայլեր անելու տարբերակը, արձանագրում է Թերթը։ Հրապարակը գրում է 3 լուսավացը մեզ կրկին վերադարձրեց 2020-ի սեպտեմբերի 27, երբ արթնացանք այլ Հայաստանում ու պարզվեց նախկին անվտանգ Հայաստանին այլևս չկա վերադարձ։ Այս անգամ կրակոցները արդեն բուն Հայաստանի տարածքում են, այլ ոչ թե ֆորմալ առումով այլ պետություն համարվող Արցախի, և Հայաստանի քաղաքացիները չեն կարող թաքնվել Ղարաբաղցիների հանդեպ ապելության 30 տարի շարունակ հասունացած, իսկ վերջին տարիներին աղետալ ի չափերի հասած պառակտման ներքո։ Այս անգամ Թիրախում Գեղարքունիքի մարզն է, Վարդենիսը հարակից գյուղերը, սակայն անմիջապես ջրի երես ելան 44-օրյայի հերոսները, հասարակությանը մոլորեցրած ու պարտությունը հաղթանակի տեղ անցկացնող խաբեբաները, պաշտպանության նախարարության խոսնակներ, իշխանական ԶԼՄ-ներ կրկին անարժանորեն մանդատ ստացած ու այդ մանդատի դիմաց վարձահատույց լինելու պարտավորություն ունեցող համբակներ, որոնց համար հայրենիքը սկսվում և ավարտվում է բյուջեից ստացած անաշխատ եկամուտի ու տարբեր արտոնությունների փաթեթներով։ Իսկ ինչից կամ որտեղից է սկսվում մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս հայրենիքը, մենք իրավունք ունենք հարց ուղղելու այս ապիկար իշխանությանը, թե որտեղով է անցնում Հայաստանի պետական սահմանը և որտեղ կարող ենք մենք մեզ ապահով զգալ, որ սահմաններում, որ տարածքներում է գործում Հայաստանի իշխանությունների պարտավորությունը և որոնք են այդ պարտավորությունները, օրինակ Վարդենիս ցուկ ու թեցու սոտքեցու կյանքի ու անվտանգության հարցում այս իշխանությունը ունի պարտավորություն, հարցնում է հրապարակը։ Ժողովուրդը գրում է, չնայած ԶԼՄ-ներին բարձրացրած աղմուկին, իշխանությունը շարունակում է իր քայլերով ամեն կերպ վնասել ու խոչընդոտել լրատվամիջոցների գործունեությանը։ Դեռ բավական չէ, որ ազգային ժողովի որոշմամբ ժամային սահմանափակում կկիրառվի ԶԼՄ-ների տոտալիզատորի գովազդի համար, այսօր էլ կառավարության նիստում կրկին փոփոխություն է կատարվելու գովազդի մասին օրենքում և արդեն ամբողջովին է արգելվելու տոտալիզատորների գովազդը հեռուստատեսությամբ
ռադիոյով եւ համացանցով։ Այս որոշումը ուժի մեջ է մտնելու հրապարակման պահից 6 ամիս հետո։ Այսինքն, եթե անգամ նախագիծը քննարկվի միայն սեպտեմբերին, հաջորդ տարի լրատվամիջոցները կանգնելու են լուրջ խնդրի առաջ, քանի որ գովազդը եկամտի աղբյուր է հանդիսանում։ Լրագրողների աշխատանքը պարբերաբար դժվարացնող իշխանություններից այժմ ամեն ինչ կարելի է սպասել։ Սահմանափակում են ԱԺ-ում տեղաշարժը, արգելում գովազդը, գրում է Թերթը։ Հաստը գրում է, ինչպես հայտնի է օրերս անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը նշանակվեց արտգործնախարարի առաջին տեղակալ։ Ավելին, մամուլը գրեց, որ հենց նա էլ կլինի արտգործնախարարը, թեպետ այլ անուններ ևս շրջանառվում են։ Նախարարությունում մեղմ ասած այնքան էլ միանշանակ չեն ընդունել Գրիգորյանի նշանակման փաստը։ Աշխատակազմում անգամ կոշտ արտահայտվողներ են եղել։ Նախարարության աշխատակիցների հիմնական դժգոհությունը կապված է եղել պրոֆեսիոնալ ու պատասխանատու ոլորտում ոչ մասնագետի ու դիվանագիտական որևէ պրակտիկա չունեցող կադրի նշանակման հետ։ Առավել ևս, որ նա հայտնի է ընդգծված աշխարհաքաղաքական դիրքորոշմամբ աշխատողներից ոմանք, արդեն իրենց կամքով աշխատանքից ազատման դիմումներ են գրել, իսկ շատերը ակնարկել են, թե չեն պատրաստվում Գրիգորյանի հետ շարունակել աշխատանքը։ Գրիգորյանի նշանակումը ըստ Թերթի դժգոհությամբ է ընդունվել նաև դեսպանների շրջանում։ Ժողովրդի տեղեկություններով իշխանական ֆրակցիան պատրաստվում է 5 կազմով եւս մի արտահերթ նիստրավիրել եւ ըստ Թերթի տեղեկությունների խորհրդարանական իշխանական խմբակցությունը դեռ օր է որոշում նիստի համար հնարավոր է այն կայանա հուլիսի 30-ին։ Աղբյուրը փոխանցում է, որ ֆրակցիան պատրաստվում է քննարկել Հայաստանի գլխավոր դատախազության առաջարկությունը, ըստ որի պետք է քրեականացնել զրպարտությունն ու վիրավորանքը, եթե դրանք ուղղված են իշխանության ներկայացուցիչներին ու կապված նրանց ծառայողական պարտականությունների հետ։ Բայց արդյոք իշխանական ֆրակցիային կհաջողվի քվորում ապահովել ու նիստ հրավիրել այս դժվար պահին։ Թերթը նկատում է, որ դեռ մարտի 24-ին էլ խորհրդարանը 76 կողմ 39 դեմ ձայներով երկրորդ ընթերցմամբ ու ամբողջությամբ ընդունել էր Ալեն Սիմոնյանի ներկայացրած զրպարտության ու վիրավորանքի համար փոխհատուցման չափը խստացնող օրինագիծը։ Սիմոնյանը վիրավորանքի համար առաջարկում էր գործող 1 միլիոն դրամի փոխարեն սահմանել 3 միլիոն դրամ տուգանք, իսկ զրպարտության համար 2 միլիոնը դարձնել 6 միլիոն դրամ։